Ապեր։ Աչե լիֆտ մտա, դրա համար է կտրտվում։ Ներկայացման սցենարն եմ անցնում, չմոռանամ, ապեր։ Լավ։ Բարհա։ Գործի բնույթը չի փոխվում, մենակ անունն է փոխվում։ Գործի բնույթը չի փոխվում, մենակ անունն է փոխվում, մասնագիտությունը։ Այո, օրինակ Համորանում եմ ես կտորե։ Հարսը փողը չի արեն, հարսյակի մի հատել ես մահավա, վերջում ասում հարսը փողը չի արեն։ Հաստատ իմանաս, որ հարսը փողնը, հարսը փողը չի արեն։ Աղբեր ջան, դու ով ես, չի ասկացա, հետևում ես ինձ։ Չէ աղա ջան, ճիշտ ասեց հա, բայց դու ուրիշ բաներ չմտածես։ Ոնց ուրիշ բաներ չմտածեմ, առավոտից ուր մտնում եմ ընդես, այ աղբեր, ինչ ա եղել։ Ցավը տանեմ, ճիշտ ասած, շատ էի ուզում քո նոր ներկայացում նայեմ, բայց ձեռս փող չկար։ Տեսա սենարն ես անցնում, ասում, հետո կարդամ տնեմ, ինչի մասին։ Բա տենց ասա, այ աղբեր ջան, ես էլ ինչ ասես մտածեցի։ Դες սպասի քեզ մի հատ տոմստամ, արի ամսի 30-ին նայ ծիծաղի հոգսերդ էլ թեթևացրու։ Ինչ արժե ես տոմսը։ Գինն ես արժես։ Հա։ 5000 դրամ։ Դզեց։ 400 գրամ չէ՞ ծախել։ Ոնց դու ուզում ես տոմսը ծախես, բայց ասում ես գամ նայեմ։ Ամեն ինչ կարդացի, իմացա ինչի մասին է, էլ գալիս եմ ինչ անեմ։ Տես կարայի, չի չասեի որ ծախում եմ, բայց ասի ասեմ, չասես, չասեց։ Սիրելի հանդիսատես, նոր ներկայացում, ասի ասեմ, չասեք չասեց, հոկտեմբերի 29-ին և 30-ին, ժամը 19:30-ին, Սունդուկյանի անվան թատրոնում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը հետևյալ հեռախոսահամարով, սիրով կսպասեմ ձեզ։